Տավուշի մարզի դիրքերից մեկում հոկտեմբերի 30-ին պայմանագրային զինծառայող է մահացել։ 23-ամյա Դերենիկ Խալխալյանը դիրքերում ծառայության ժամանակ սուր ցավեր է ունեցել եւ հիվանդանոց տեղափոխվելու ճանապարհին մահացել է։ Նախնական հետազոտության համաձայն զինծառայողի մոտ սրտի կանգի արձանագրվել։ Նա նոյեմբերյանի շրջանի հաղթանակ գյուղից էր, ամուսնացած էր, անչափահաս երեխա ունի։ Հայտնի է նաեւ, որ Խալխալյանների ընտանիքն ապրում է սոցիալապես ծանր պայմաններում, վարձով բնակարանում։ Ազգային ժողովում սկսել են քննարկել 2017 թվականի պետբյուջեի նախագիծը։ Քննարկումների մեկնարկին վարչապետը հակերճ ներկայացրել է, թե ինչպես է այն կազմվել, նաև մի շարք խոստումներ տվել։ Կառավարությունը մտադիր է մակրոտնտեսական կայունություն ապահովել, ՀՆԱ-ի շուրջ 3.2%-ի աճ ունենալ, նվազեցնել պետական պարտքի մակարդակը։ 2017 թվականի բյուջեին ներառվելու է նվազող դեֆիցիտի միջոցով պարտքի կայացման մոտեցում։ Բյուջեին կազմելու հիմքում դրել են տնտեսության չխեղդող միևնույն ժամանակ հարկ-հնա հարաբերակցությունը մեծացնող կանխատեսումներ։ Հարկային եկամուտների մակարդակի կիրառման համար ինչ է ընդունվել տնտեսության իրողություններին համապատասխանող, իսկ ծախսերի մասով զսպող մոտեցումներ։ 2017 թվականին Պաշտպանության նախարարության բյուջեի մեծ ավելացում չի նախատեսվում։ Վիգեն Սարգսյանը թվեր բնականաբար չի հրապարակել։ Նախարարության բյուջեն փակ է եւ գաղտնի։ Նա միայն նշել է, որ ներքին վերաբաշխումներ են արվելու։ Մենք ունենք ներքին լուրջ վերաբաշխումներ, կապված խնայողությունների հաշվին մարտական պատրաստության եւ սպառազինության վրա, ինչպես նաեւ ներսում ռազմամարտության համալիրի զարգացման վրա գումարների ավելացման առումով։ 2017 թվականի պետբյուջեի նախագծով կենսաթոշակների եւ աշխատավարձերի բարձրացում չի նախատեսվում։ Ֆինանսների նախարարը վստահ է, որ հանրության մոտ ավելի մեծ հիասթափություն կլիներ, եթե աշխատավարձերի հետ կապված կառավարությունը բարձրացման մասին հայտարարեր, իսկ իրականում դա տեղի չունենար։ Ես զոհաբերել եմ նա թոշակների եւ աշխատավարձերի ապագա բարձրացումը։ Փոխարենը, որը կարճաժամկետ ես կարող եի անել, բայց հետագայում իրանց առջև ես արդար եւ ազնիվ չէի լինի, որտեղ մյուս տարի կամ այն մյուս տարիներին, եթե ես վտանգեմ տնտեսական աճը, իսկ տնտեսական աճն է ինձ հնարավորություն տալի, որպեսզի ես պերմանենտ անընդհատ իրենց աշխատավարձերը եւ թոշակները բարձրացնեմ։ Մեկ տարվա խնդիր լուծելով, վտանգելով երկարաժամկետ խնդիրը, դա կարծում եմ ազնիվ չէ։ Փոխոստիկանապետ Վարդան Եղիազարյանն էլ պետբյուջեի նախագծի քննարկման մասնակիցներին ծանրաբեռնել է թվերով, ապացուցելու համար, որ Հայաստանում ավելի քիչ ոստիկան կա, քան մի շարք հետխորհրդային եւ արևելաեվրոպական երկրներում։ Բացի այդ, մեր երկրում նաեւ ոստիկանի համար ծախսվող գումարն է համեմատաբար փոքր։ Մենք սկզբունքայինորեն համաձայն չենք այն լրատվական միջոցներում տարածվող ուների եւ այսպես հասարակական ստեղծված կարծիքին, որ Հայաստանում իբր թե չափից ավելի ոստիկանական ուժեր կա։ Ցածր է նաև ոստիկանության ծախսեր հնա հարաբերակցության ցուցանիշը կամ այլ կերպ ասած երկրի տնտեսական վրա ոստիկանության դերը։ Հրանտ Բաքրատյանը բյուջեի նախագծից գոհ չէ, ասում է կառավարության տնտեսագիտական թևը վարչապետին նախագահին ճիշտը չի ասում։ Պատգամավորը պատրաստվում է պայքարել եւ հույս ունի, որ արդյունքները կփոխվեն, վարչապետի խոստումներն էլ կիրականանան։ Ես բավարարված չեմ այն առումով, որ չեն այդ տնտեսագիտական թեմը, որը նույնն է մնացել, ինչ դրասարքի ժամանակ կար։ Հասկանում եք, ինքը չի խորամուխ եղել։ Մենք կներկայացնենք, ինչպես միշտ բյուջետային առաջարկներ, առաջարկների թիվը կլինի այնքան, ինչքան ասենք, ամբողջ հանրապետական կուսակցությունը միասին վերցրած, եւ կգրեն, որ կար առնվազն այլ ելք, այլ տարբերակ մոտեցում, պրոֆեսիոնալ առնվազն։ Երբ որ երկիրը սկսում է աճել, մենք պետք է աճենք։ Միքայել Մելքումյանը սոցիալական տնտեսական առումով դրական առաջընթաց չի տեսնում։ Պատգամավորը խանդավառված չէ բյուջեի նախագծով եւ կառավարության խոստումներով, բայց առաջարկում է մի քիչ էլ սպասել, հասկանալու համար, թե կառավարությունն ինչպես է լուծելու խոստացված կայունության պահպանման խնդիրը։ Ես ոչ ուզում եմ շատ բացասական, պեսիմիստական, բան ակնոցներով նայեմ, ոչ էլ օպտիմիստական, որտեղ դրա ոչ հիմքերը չկա օպտիմիստականի, բայց մեկ բան կարող է ասել, որ այսօր տնտեսական եւ սոցիալական բարեփոխումները կարող են տալ արդյունք, եթե ռեալ քաղաքական, ուրեմն, կամ ցուցաբերվի։ Տրագրողներին հանգիստ չի տալիս հարցը, Գագիկ Ծառուկյանն ի վերջո վերադառնալու է ակտիվ քաղաքականություն, թե ոչ։ ՊՀԿ նախկին առաջնորդից այսօր նաև հետաքրքրվել են ընդդիմադիր դաշտում է հանդես գալու, թե իշխանական։ Ծառուկյանը խուսափողական պատասխան է տվել, ասում է, քաղաքականությամբ չի ապրում, քաղաքականությունը եկել ոչ թե անձնական շահի, այլ ժողովրդի կողքին լինելու համար։ Քաղաքականությունը եթե եղավ, ես հասկացի քաղաքական գործիչների զգացի դրա կարիքը իմ ժողովրդի, եթե պահանջարկը կա, ուրեմն ես այդ քալկա, եթե չէ, ես իմ համար աշխատում եմ, ապրում եմ, բաժին եմ անում իմ երկրին, իմ ժողովրդին, եւ ինձ շատ լավ է։
Վարչապետը զայրացել է այսօր հրավիրված խորհրդակցության ժամանակ Կարեն Կարապետյանի դժգոհությունը վերաբերել է Երևանում նախկին առաջին տպարանի շենքի պայթեցմանը։ Քո փորձադաս չի, սա վայենի պոլիգոնն է, ինչա։ Իրականում այն տպարությունը, որ իսկ քաղաքում ով ինչ ուզենա կարա անի։ Ո՞նց են մարդիկ որոշել, որ պայթեցնում են։ Ում պետք է տեղակ պահեն ու ով պետք է բնակիչներին տեղակ պահեն։ Նա նշել է, որ շենքի պայթեցումն օբյեկտիվ և սուբյեկտիվ դժգոհություն է առաջացրել հասարակության, այդ թվում հարակից շենքերի բնակչության շրջանում։ Կարապետյանը հանձնարարել է բաց թողումներ թույլ տված պատասխանատուների նկատմամբ առավելագույնը սխիստ պատիժ կիրառել և այսուհետ իսպառ բացառել նման դեպքերը։ Հասկանում եք, ինչ պատիժ է հասնում սեփականատիրոջը կամ շինարարին, մաքսիմալ պատիժը խնդրում եմ կիրառել։ Լիցենզավորված կառույցը, որը որ պայթունն է կատարում, ինքը պետք է իր լիցենզիայի համապատասխան տեղեկացներ օֆիցիալ եւ այլն։ Չի տեղեկացրել, իրեն էլ մաքսիմալ պատիժը, որը որ մեր նորմատիվով կատարում է։ Լիբանանի խորհրդարանը վերջապես երկրի նախագահ է ընտրել։ Այդ պաշտոնը ստանձնելու է 81-ամյա գեներալ Միշել Աունը, որը Շիաների Հզբալահ կուսակցության քաղաքական դաշնակիցն է։ Երկիրը քաղաքական ճգնաժամի մեջ էր 2.5 տարի։ Նախկին նախագահ Միշել Սուլեյմանի պաշտոնավարման ժամկետի ավարտից հետո Լիբանանի սահմանադրության համաձայն նախագահ կարող է դառնալ միայն Քրիստոնյա Մարոնիտ համայնքի ներկայացուցիչը, ում ընտրում է խորհրդարանը։ Այսօր խորհրդարանի նիստում նախագահ ընտրելու համար падգամավորները ստիպված են եղել 4 անգամ քվյարկել ներկապադգամավորների եւ քվյատուփում ծրարների թվի անհամ պատասխանության պատճառով։ Նշենք, որ ԱՕՆ-ի հիմնական մրցակիցն արևմտամետ մարտի 14 բլոկի ներկայացուցիչ Սամիր Ժաժան էր։ Սևանալճում երկու ձկնորս է կորել, նրանք Եղարքունիքի մարզի Նորատուս գյուղի բնակիչներ են, 21-ամյա Ամուր Գյուրեղյանն ու 26-ամյա Արևշատ Արաքելյանը։ Երիտասարդները ձկնորսության են գնացել ու չեն վերադարձել։ Արտակարգ իրավիճակների նախարարությունն ահազանգ ստացել է ժամը 14:33-ի սահմաններում եւ սկսել որոնել ձկնորսներին վայծապարձյուն։ Որոնողական աշխատանքները կշարունակվեն վաղը։ Բայց ես ցավը տանեմ, ինչ է գուզում դուք։ Քաղաքական կամ։ Լավ, այսօր քաղաքականը աղբել ես։ Երեք հարց չէ, ընկեր ջան։ Երեք հարց իմ եղբորը պատասխան, ճիշտ է թե ոչ։ Արա մի քիչ բարի եղեք կամ։ Արա քուսավը տանեմ, գնան դիմադիր դարձին։ Հերո մնա դու էլ։ Հա, կներես, ես իմաց ախրանայից ես եկել։ Բայց խոսակցում գրեք։ Հոկտեմբերի 31-ին դոլարի փոխարժեքը փոքրինչ նվազել է։ Արդյունքում դոլարի փոխարժեքը կազմել է 475 դրամ, եվրոինը 520, ռուբլունը 7 դրամ 53 լումա, ֆունտինը 578 դրամ։ Նոյեմբերի 1-ին Հանրապետության տարածքում առատ տեղումներ են սպասվում լեռնային և նախալեռնային գոտիներում, հիմնականում ձյան տեսքով։ Օդի ջերմաստիճանը 5-ից 7 աստիճանով կնվազի, Երևանում վաղը ժամանակ առ ժամանակ անձրև է սպասվում։